Նոյեմբերի 6-ին եւ լույս 7-ի դիշեր աճակտային գծի բոլոր հիմնական ուղություններում մարտական գործողությունները շարունակվել են։ Առավել համառ եւ ինտենսիվ մարտեր են ընթացել Շուշի-Խարինտակ հատվածում։ Բանակային ստորաբաժանումները հաջողությամբ կասեցրել են դշնամական ուժերի հարցակման բազմակի փորձերը, ոչնչացնելով մեծ քանակությամբ մարտկային ուժ։ Նշված ժամանակահատվածում առանց նահատուկ արձնավետությամբ աճի են անցել հատկապես պաշտպանության բանակի հրետանային ստորաբաժանումները։ Օպերատիվ մարտավարական իրադրությունը ճակատային գծի բոլորը հոցուններին մնացել է ամփոփող։ Ամփոփող է մնացել նաև Մարտական գործողություններին զուգահեռ Հանրապետության Խաղաղ բնակավայրերի հրթիռահրետանային կրակով تیرախավորելու ճշնամական ուժերի մարտավարությունը։ Հարավարելյան եւ հարավային ուղություններում յուրային ուժերի կողմից խոցվել են նաև ճշնամական ուժերի անձնակազմ տեղափոխող 2 միավոր ավտотеխնիկա եւ 4 անօթաչու թռչող սարք։ Ճշնամական ուժերի կողմից հարτσակման փորձերը հիմնական ուղություններում շարունակվում են։ Պաշտպանության բանակի ճորաբաժանումները անراجեստ միջոցառումներ են իրականացր զննելու հակառակորդի խմբավորումների հայտնաբերման եւ քրակային խոցման ուղղությամբ։ Իսկ կեսգիշերից հետո Շուշիից բացի Ստեփանակերտում եւ մյուս քաղաքներում հարաբերական հանդիպտապահպանվել է, իսկ Բերդակաղաք Շուշին པարբերաբար ենթարկվել է հերթիրակոցության։